Երկու խոսք։ Երկրորդ օրն է, անընդմեջ հետևում եմ ազգային ժողովի նիստին։ Արգահատելի ու դատապարտելի է դահլիճում տեղ ունեցողը։ Եվ սրանք են այն մարդիկ, որոնց ստեղծելիք օրենքներով մենք պիտի ապրենք։ Ափսոս անցել են ժամանակները, երբ օրինազանցներին անցկացնում էին զինվորների շարքի միջով ու շամփրահարում էին։ Սրանց պետք է տկլորացնել, լավ թրջել և ուռենու ճիպոտներով քամակները դաղել, առանց հաշվի առնելու, էք է, թե որց։ Մտա Facebook, որպեսզի ամոթ դաստիարակություն ու արժանապատվություն մի կողմ թողած, մոռանալով չափ ու սահման, իմ գիտեցած ամենավերջին բառերով նախշեի ազգային ժողովում հայտնված փողոցային խուժանին, բայց հանդիպելով շատ ու շատ հրապարակումների ու կարդալով դրանցում տեղ գտած որակումներն ու հայհոյանքները, հասկացա, որ իմ ասելիքը մանկական թոթվախոսություն կլինի, և հրաժարվեցի մտադրությունից։ Սակայն պիտի խոստովանեմ, որ համամիտ եմ բոլոր քֆուր քյաֆարների ու հայհոյանքների հեղինակների հետ։ Հետգրություն 1. Անկեղծ ասած, հանդիպածս բոլոր հայհոյանքներն էլ գիտեմ, ուղղակի արժանապատվությունիցս ցածր եմ համարում խուժանի պատճառով էջս աղտոտել, թե չէ։ Հետգրություն 2. Այս խեղկատակությանը կարելի է վերջտնել Ռոբիկին ու Սերժիկին ճաղերի ետևում փակելով։ Հետգրություն 3. Ազգային ժողովի իշխող մեծամասնություն, եթե վստահեք ձեր ուժերին, անկաշառության ու ազնվությանը, ազգային ժողովի քննարկմանը դրեք և մեծամասնության քվեարկությամբ ընդունեք պատգամավորի անձեռնմխելիության մասին օրենքը չեղարկելու մասին օրենքի նախագիծը։ Հ. Սլաբո, հեռուստահաղորդավար Ալեքսանդր Սայադյան։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանելյանը գրում է. «Պադում էիշ, կա մարդ, ով դեռ մտածում է, որ ինքը բարի համբավ ունի. Լավ, ասենք ջանդամը գյոր, մարդ էլի, կարա գտնվի ստրեսի մեջ ու գրկախառնվի բարեխիղճ մոլորությանը ու բադենում դեղին թումբանով մշակութային միջոցառումների մասնակցի ու օթից կայֆեր ստանա, բայց որ սույն մերժված և համընդհանուրի ատելությունը վայելող պարոնը սպառնում է դատական հայցով լրեցնել իրեն քաղցր խոսքերի հաստիատիրոջը, ծիծաղելի է։ Հետգրություն. Ենթադրություններ անելու սիրահար չեմ, բայց այս դեպքում պետք է անեմ։ Կարծում եմ, Բոթասի սիրահար պարոնին խիստ անհանգստացրել է ոչ թե իր Բոթասների մեծ կամ փոքր լինելու հանգամանքը, այլև 100 միլիոն գումարի չափը։ Հետգրություն. Ու երբ տարիներ առաջ Եվրախորհրդարանում Զարուհի Փոստանջյանը երկրի նախագահի աթոռը զբաղեցնողի կին մեղադրեց խաղամոլության մեջ, նրա բարի համբավը մնաց անխախտ և դատարան դիմելու անհրաժեշտություն չառաջացավ, իսկ այսօր նա չգիտես ինչու ակլորացել է, ու դա այն պատճառով, որ չի ենթարկվել պատշաճ քրեական հետապնդման։ Քրեական արդարադատությունը պետք է ի վերջո դուրս գա լեթարգիական քնից կամ կեղծ մահի և ցույց տա իր ուժը։ Քաղաքական գործնեությամբ չեմ զբաղվում։ Երիտասարդ տարիքում փորձեցի մտնել քաղաքականություն, բայց շատ մեծ հիասթափություն ապրեցի, քանի որ ականատես եղա հարմարությունների ու անջատեցի լույսը, փակեցի քաղաքականության դուռն ու հեռացա վատ ու տխուր հիշողություններով։ Իսկ հիմա ըստայության միթե դժվար է պարզել, թե որտեղից պետական պաշտոնյաներին այդ մեծ, շատ մեծ վիլաներն ու դղյակները, երբ նրանք իրենց ողջ կյանքը պետական պաշտոնեն մաշեցրել, չակերտավոր, կամ գուցե այդ պաշտոնը փայլացրել են, չակերտավոր, դառնալով դոլարային միլիոնատերներ, ինչպես կասեր դասականը, փողի վրա նստած փող եք ուզում, կամ էլ ինչ է պետք ապացուցելու համար, որ այդ դղյակները լայնամասշտաբ կոռուպցիայի արդյունք են ու վաղուց, շատ վաղուց պետք է վերածված լինեին կոռուպցիոն թանգարանների։ Միթե ոմանք, խոսն իրավապահ համակարգի որոշ անջատված պաշտոնյաների մասին է, այդպես էլ չսովորեցին ականջ քաշել ու պետությունից գողացածը այդպես էլ չկարողացան վերադարձնել սեփականատիրոջը, այն է Հայաստանի Հանրապետությանն ու ժողովրդին։